ներդրում է երկիծակ և հումոր ծրագիրը։ Բարեկամներ, ձեզ հրավիրում ենք լսելու Վարդան Այգեկցու «Գինի առակը», որը բեմականացրել է Հովհաննես Գլակը։ Գազավոն, շատ ուշացավ, կեսգիշերն անցը չկա։ Երևի քեֆը թունդացել է ու մնացել է արքա։ Ախր պիտի գար, ես նրան պարտադրեցի, որ անպայման գա։ Ինչ Գազավոն, հա՞։ Շատ ես անհանգստանում, արքա, կգա էլի։ Ինչպես չանհանգստանամ, ջահել է, հանկարծու գա, մի բան պատահի։ Հոմենակ չի, արքա։ Շատ ես հանգիստ պատասխանում, Գազավոն, որ ճիշտն ասեմ, մի վատ նախազգացում է սարդոստայնի պես հոգուս վրա կծկվել, ինձ թվում է, թե մի տեղ կռվի են բռնվել։ Չկան ինձ թշնամիներ, ինչ է։ Այդ ամենը, որ ասում ես, արքա, այնքան կարևոր չի, որքան այն, որ միշտ նախազգուշացրել եմ քեզ ու դու բանի տեղ չես դրել։ Հիմա էլ ես անտեսում, դրա համար էլ սկսել եմ շատ հանգիստ պատասխանել։ Ինչ ես նախազգուշացրել, հա՞։ Այն, որ իզուր ես իշխաններին հրամայել, որ ամեն անգամ մեկը տանի ու արքայազնին պատվի։ Այն, որ մի թող որդիդ այդ հեղուկն այդքան շատ ամպե, մի օր կարող է ողբաս արքա, մի ուղարկիր նրան ամեն օր իշխանների ու բդեշների տները, մի թող նրանց դղյակներում այդպիսի ահեղ գինարբուկներ անեն, մի թող։ Այս բառերն արդեն 6-7 տարի է կրկնում եմ, բայց ապարդյու։ Նախ որ չթողնեմ իմ մտերիմ իշխաններն ու բդեշները, այլ մեծամեծ մարդիկ կարող է մտածեն, որ ես իրենցից երես եմ թեկում, հետո էլ չէ, որ նրանց հետ նստել ելնելիս շատ բան կարող է տեսնել, զգալ, սովորել, այդպիսով նաև մտերմությունը կամրապնդվի։ Ներիր, արքա, բայց մարդիկ միմյանց հետ մտերմանում են միայն դժվար, նեղ ու սարսափելի վիճակներում, թե չէ ուտելու ժամանակ բոլորն էլ մեկ են, արքայազնին հեռու պահիր այդ ամպելիքից։ Ոչինչ, Գազավոն, թող նստի վեր կենա նրանց հետ, ոչինչ։ Որդուդ հեռու պահիր այդ ամպելիքից, հանկարծ կարող է դա սովորույթ ու պահանջ դառնալ, ասենք վաղուց արդեն դարձել է, նրան ետ պահիր այդ խնջույքներից։ Դու ճիշտ ես ասում, Գազավոն, բայց ինչպես անել, ախր որդիս ինձնից հետո իր գահի շուրջը մտերիմներ պիտի ունենա։ Մտերմությունը խնջույքներով ու գինարբուկներով չեն ձեռք բերում։ Դու գիտես, արքա, ես այլևս այդ մասին չեմ խոսելու։ Արքա, արքա, բերանս չի բռնում։ Խոսիր մունետիկ, ինչ է եղել։ Արքայազնը։ Ինչ է եղել։ Իշխան մանավազի դեղյակից վերադառնալիս նրան ուղեկցել է ինքը, մանավազը, երբ ասել են պալատի մոտ, որտեղ որ ձորն է խորանում, մանավազն արքայազնին անձնել է մեր ծառաներին ու գնացել, արքայազնը վրընդել է ծառաներին, հետո… Եկել ես, որ ասես, թե նա վրընդել է ծառաներին։ Ոչ, արքա, եկել եմ ասելու, որ նա այդպիսով մենակ մնալով, չգիտես ինչպես, ընկել է ու խեղտվել։ Ջրավազանում։ Ոչ, աղբանոցում։ Վայ ինձ, վայ ինձ, երկինքը փուլ եկավ գլխիս, այս ինչ էր եղավ, Գազավոն… Ափսոս, պատանին, եթե հայրը լսեր ինձ, հիմա որդին կենթանի կլիներ, ափսոս… Պանձվիր, Գազավոն, դու սպանեցիր որդուս, դու… Արքա, սթափվիր, վշտից քեզ մի կորցրու։ Առավել սթափ երբեք չեմ եղել, մունետիկ, դա իջ ասկադին կանչիր շուտ, ագռավի պես այնքան կռացիր գլխիս, որ որդուս կործանեցիր, ասկադ, ասկադ, գլխատել, հենց հիմա, տանել… Սթափվիր, արքա, վշտից կորցրել ես քեզ և մեղադրում ես նրան, ով որ միշտ ցանկացել է փրկել քեզ, քովորդուն, իսկապես, որ գահերն հավատարմությունը սիրում են, բայց չեն պահպանում։ Ինչ, տանել ու գլխատել։ Ես ասում էի, որ պետք է արգել ես գինին, ասում էի, որ որդուդ ետ պահիր։ Տանել։ Գահին, քեզ և հորդ միշտ հավատարիմ Գազավոնին այսքանն էլ երևի հազիվ բաժին հասներ այս չար աշխարում, որդիդ, որ հարբած ընկել ու խեղտվել է աղբանոցում, իմ խորուրդն անտեսելու հետևանքն է։ Գնանք, ասկատ, թող արքայիս այս վերջին կամքն էլ կատարեմ։ Գլխատել։ Օրորոցի որդուդ փրկիր, նրան
հերու կպահես գինուց։ Արքա, Սադահիչ ասկատը տվեց, որ ցույց տամ քեզ։ Այդ ինչ է։ Գազավոնի արնոտ շորերն են։ Գազավոն, այս ինչ արեցի, ասում էիր սթափվիր, ափսոս, որ հիմա եմ սթափվում։ Մունետիկ, թող ազդարարեն այս նոր հրամանս, բոլոր կարասների գինիները թափել խաղողի այգիներում, մարանները, որ գինու համար են փակել, հնձանները նույնպես, գինետները վերացնել, ով գինի պատրաստի կախել հրապարակում, փողոցում, տանը կամ այլ լուր, ով որ հայտնվի գինովցած կամ նրա բերանից գինու հոտ գա, գլխատել։ Բարարաններից բոլոր գրքերից, մարդկանց շուրթերից ու նրանց հիշողությունից ջնջել գինի բառը։ Այս հրամանս ուժի մեջ է վաղվանից, այն պահից սկսած, երբ որ ախ, Գազավոն, ափսոս, որ դու չես լսում, ես կատարեցի այն, ինչի դեմ, որ իմ ականջները փակ էին։ Ներիր ինձ, Գազավոն, իսկ ինչու ներես, ինչպես ներես, իմ ինչին է պետք և ինչ կփոխի այդ ներումը։ Արքա, լուր չկա, ոչ զինվորներից, ոչ էլ ժողովրդից ոչ մեկը դեռ չի տեսել, թե ինչ եղավ քո ահեղարյուծը, ոչ ոք չգիտե։ Գետնի տակ դանցավ, ինչ է, նա կարող է շատ անախորժություններ պատճառել։ Կրկին անգամ հայտարարեցեք, որ արմավիցիկ զգուշ լինեն, հայտարարեցեք նաև հետևյալը, ով կարողանա թագավորի ահեղարյուծին սպանել, նա մեծ պարգև կստանա։ Եվ որպիսի ավելի համարձակ ու տրամադիր լինեն այդ բանին, այսպես զգուշացրեք վերստին, ահեղը մի սարսափելի արյուծ է, որ կարող է եզներ ու գոմեշներ, ձիեր ու կովեր տապալել, մարդկանց հոշոտել, հրամայում եմ ազդարարել, գնա, գնո, ինչ ես կանգնել, գնա։ Արքա, նայր լուսամուտից, ահեղ արյուծին բերում է մի… Բերում? Ով է բերում? Ահա, նայր, արքա, դրել է սայլին ու բերում է։ Խիզախ, որ սորդ է, գնա և նրան այստեղ բեր։ Խիզախ, այր է, 40 զինվորներս ոչ կարողացան գտնել, ոչ էլ եկան, որ լուր բերեն, և ահան ամենակ է արել։ Ողջություն, արքային հայոց։ Երկար կյանք ու արև մեր թագավորին։ Եթե դու ահեղ արյուծին չսպանեիր, նա կարող էր շատ վնասներ տալ։ Այնպես որ շատերին ես փրկել, ապրես, դու համարձակ և ուժեղ որսորդ ես։ Կուզեի իմանալ, թե ինչպես սպանեցիր։ Սկզբում, երբ որ դեմ արդեմ հանդիպեցինք, արքա հասցրեցի նետը հարել, նա սաստիկ մռնչաց ու գազազեց, որ նետը իր ոտքը խոցեց և փորձեց ոսնել ինձ վրա, իսկ ես ձախով դաշույնս բռնած, աչով տեգս առաջ նետվեցի, այնպես որ տեգս սիրտը մխրճվի, այդպես էլ եղավ, հարմար պահին դաշույնիս հարվածով էլ կոկորդը պատրեցի, այսքանը արքա։ Խիզախ որդի ունես, որտեղից քեզ այդպիսի քաջություն, հմ? Երևի մի քիչ հորից եմ ժառանգել, մի քիչ էլ որսորդությունն է տվել։ Միայն այդքանը? Մի ուրիշ բան էլ կա, արքային մատաղ, բայց որ ասեմ, կգլխատես երկուսիս էլ։ Որ քան պինդ եք փակում ձեր լեզուները, այնքան այդ բանը լսելու ծարավը սաստկանում է իմ մեջ, պատմիր, ապա թե ոչ, ուրիշ կետ կբացեմ ձեր լեզուն։ Է, որդիս, թագավորի ծտին կպչողն էլ իր պատիժը պիտի ստանա, էլ ուր մնաց, թե արյուծ սպանողը։ Մայր, կտեսնես մեր արքան արդարադատ կլինի, պատմիր նրան։ Պատմելու եք, թե ոչ։ Տեր արքա, երկար արև թող լինի քեզ, կպատմեմ, բայց ոչ թե ես արնախում դահճի ու քո ահից, այլ մի պայմանով, որ խոսք տաս, եթե պատմեմ ու եթե գլխատելու լինես, ինձ գլխատես ու որդուս կյանքն իրեն թողնես։ Չեմ գլխատելու ոչ քեզ, ոչ էլ որդուդ, պատմիր։ Շուտ ասեիր, հիմի պատմել պրծել էի, թագավորն ապրած կենա։ 5 տարի առաջ դու կորցրեցիր քո որդուն մեր արքայազնին, 1000 ողորմի նրան, և այն ժամանակ հրամայեցիր, որ գինին վերանա մեր աշխարից։ Դու հանդգնեցիր գինի արգելված բառն արտասանել։ Մեր այգում մի կարաս գինի կար, երբ որ հրամայեցիր գինիները թափել խաղողի այգիները, ես մեր գինին պահեցի։ Ինչ, հետո։ Հետո, երբ ամեն առավոտ որդիս գնում էր որսի,
Հացի հետ այսպիսի մի պուճուր գավաթով այդ գինուց էի տալիս։ Միայն որսի գնալիս ու միայն պուճուր գավաթով, որ մի քիչ վախը կոտրվեր մեջը։ Ափսոս, որ իմ աստուն գազավոնը չկա, ափսոս։ Ներիր արքա, իսկ եթե հանկարծ իսկապես գազավոնը կենթանի լիներ։ Արքաներն էլ իրենց դժվարություններն ունեն։ Արքան չի կարող բեկանել իր հրամանը, դա նրա ուժի մասնիկներից է, բայց դա հիճը կարող է, և նա բեկանել է։ Ես քո այն հրամանը չեմ կատարել, արքա, գազավոնը կենթանի է։ Ստում ես, լեզուդ երկարել է, քեզ գլխատել է պետք և քո ստի և նրա համար, որ իմ հրամանը որպես դահիշ չես կատարել։ Բայց չէ, որ դու ուրախ ես, քանզի գազավոնը կենթանի է, լավ չեմ արել, որ չեմ կատարել քո այդ հրամանը։ Լավ է, որ գազավոնը կենթանի է, բայց դու այլևս իմ դահիճը չես։ Հենց հիմա, արքա, հենց հիմա ապացուցեմ, դահիճի թագծերածը չարքերն էլ չեն գտնի, հենց հիմա ապացուցեմ։ Գազավոնը կենթանի։ Բաց արա դեմքն այդ մարդու։ Գազավոն, ներիր ինձ գազավոն, ասենք մի ներիր, ես շատ դաժան վարվեցի գազավոն, որսորդ և դու խելացի մայրիք, դուք այսօր ինձ ուրախություն բերեցիք, մունետիկ, մարդ ուղարկիր այս որսորդի հետ, թող նրանց պահած գինին այստեղ բերեն։ Ով կաչ որսորդ, քեզ նվիրում եմ մի քսակ ոսկի, այս թուրը, մի ձի, այս մատանին, որ հարսնացուիդ մատը դնես, և մի ամբողջ տարածք խաղողի այգի, որ ընտիր գինի քամես։ Մունետիկ, թող ազդարարեն հետևյալը, կրկին բացեք այգիների հնձանները, կարասները լցրեք գինով, գավեր շինեցեք ու գինու մառաններ, ըմպեցեք այսուհետև գինի, սակայն այնպես, որ արյուտ սպանեք, այլ ոչ թե հարբեք ու մեռնեք աղբանոցներում։ Բարեկամներ, մեր հաղորդումն ավարտվեց, եթերում էր երգիծանք և հումոր ծրագիրը, դուք լսեցիք Վարդան Այգեկցու «Գինի առակը», որը բեմականացրել էր Հովանես Գլակը, ձեր հյուրերն էին Սամվել Ղազարյանը, Աշոտ Եղիկարյանը և Մայրանուշ Գրիգորյանը։ Ցտեսություն, բարեկամներ։